Երկրի առաջնորդ պետք է լինի տնտեսագետ։ Երկրի առաջնորդ չպետք է լինի դեղին մամուլի ղեկավար։ Երկրի առաջնորդ պետք է լինի ֆինանսապես ապահովված մարդ, որովհետև չապահովված մարդը վտանգ է, նախ իր շրջապատն է վտանգ, հետո ինքն է վտանգ, որովհետև իրեն ժամանակ է պետք հագենալու համար, իսկ մեր երկիրը դրա ժամանակը չունի, որ ինչ-որ մեկը էլի գա, էլի հագենա։ Մեզ պետք է ունեցվածքով մարդ, տեսած մարդ եւ նաեւ մի քիչ ավելի դիսցիպլինայով մարդ, ժողովուրդ։ Կարող է դա կոպտության հետ նման լինել, բայց ավելի լավ է դիսցիպլինայով, աշխատանքով, բարի ղեկավար ունենանք, ով իրապես Հայաստանի հիմքը ուրիշ ձև դնի, քան սենց ասել խոսալով, իրար հետ պոնչիկ բան ուտելով, գնանք առաջ, վերջում տենանք, որ հարևանները 100 կիլոմետր ժամ արագությամբ մեր կողքով անցան։